Բարի լույս սիրելի ազգակիցներ, Վարդանայ ձրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր կշարունակենք զրույցը պարոն Սամվել Բեկթաշյանի հետ։ Սա կլինի 4-րդ հաղորդումը այս շարքի եւ անով այսօր կսահմանափակենք։ Պատճառը, որ 4 հաղորդում իրար հետևից էսպես գնաց, որ ես երբեք չեմ արել, նա էր, որ ինձ թվաց շատ նյութը շատ հետաքրքիր եւ իսկապես այդպես է կարծում եմ։ Դա է պատճառը եւ այսօր կփորձենք ամփոփել ինչի մասը որ խոսվեց։ Անցյալ անգամ մենք կանգնեցինք ժամանակի չհաստվածության վրա, այսպես ասենք, քրոնոսի, գալով այն եզրակացության, որ ստեղծելով չհաստվածների կամ կերտ աստվածների մի ամբողջ շարք մարդկության պատմության ընթացքում, ավերիչը կամ ասենք սատանան փորձեց մարդկությանը տալ աստվածներ, որոնք կապ չունեն իրական Աստծո հետ։ Այսինքն ցույց տալ մարդկությանը, որ եթե կա Աստված, ապա սա է, այն չէ, ինչ որ որպեսզի ուրեմն փակի ճանապարհը մարդկության վերադարձի դեպի սկիզբը, դեպի Աստվածային իմաստությունը, որից մարդը զրկվել էր փաստորեն հեռանալով այդ իմաստությունից։ Իր պատճառով։ Իր պատճառով, իր պատճառով, շատ լավ։ Եվ այդ չհաստվածների շարքը ամբողջացավ, այլ ճիշտ այսօրվա դրությամբ դարձել է Քրոնոսը, ժամանակի չհաստվածը, որին ենթարկում է դարձել ամբողջ մարդկությանը։ Սրա վրա մի առակ անեկդոտ ասեմ, ուրեմն ընկերը ընկերոջը զանգահարում է, ասում է, արի գնանք այսօր մի տեղ միասին կարոտել եմ քեզ, վաղուց չեմ, ասում է, ախ շատ կուզեի, բայց ժամանակը, ախ գործերը չեմ կարող, գործերը, ժամանակը չի հերիքում։ Դե լավ, ասում եմ, ուրիշ անգամ, մի ժամանակ հետո էլի զանգահարում է, գնանք, այ մարդ, միտեղ շատ եմ ուզում, բայց ախր ժամանակը, գործերը, հնարավոր չի, ժամանակը չի բավարարում։ Այս Քրոնոսի ազդեցության տակ։ Մի օր զանգարում է, ասում Պողոսին կարելի է հեռախոսում, ասում են, բա Պողոսը անցյալ շաբաթ մահացավ, չի մահացավ, ոչ թե մահացավ, բա գործերը, բա գործերը ուր թողես բերրավ, չի ասում, իհարկե անճարևը։ Բարի, ուրեմն այսօր մենք այդ ժամանակի, այսինքն մարդկությանը պարտադրվում է այդ ժամանակի չհաստվածությունը, որը դարձյալ մի խանգարիչ հանգամանք է գնալու համար ճշմարիտ Աստծուն։ Մանավանդ որ չարի գործը, ինչ որ դու էիր ասում, հիմա չգիտեմ կանդրադառնաս դրան թե ոչ, չարի գործը առաջին հերթին սատանայի գործը, մարդկանց համոզելն էր, որ նախ ինքը չկա, ինքը գոյություն չունի, ես չկամ, չարը չկա, սատանան չկա, այդ ինչ միամիտ բաներ եք խոսում, ուրեմն սա էր։ Եվ երկրորդը, մարդկությանը համոզել էր, որ ահ եթե կա Աստված, ապա դա ինչ-որ տեղ է, փնտրենք, գտնենք նրան, այդ Աստծուն։ Ես ինչու եմ պահարգում, պաշտում հայ առաքելական եկեղեցին, որովհետև իմացած եկեղեցիների մեջ հայ առաքելական եկեղեցին է, որ ասում է, Աստված ամենուր է և քո մեջ, քո մեջ փնտրիր Աստծուն։ Այսինքն, որպեսզի մարդը իր մեջ չփնտրի Աստծուն, ինչ որ տեղ, ինչ որ մի Աստծու փնտրի, հեշտ է նրան մի ինչ-որ Աստված դեմ տալը, ասել է, որ սա է, սա փաստորեն խաբեություն էր, որը տեղի ունենում մինչև այսօր, ուրեմն Աստված յուրաքանչյուրիս մեջ է և ամենուր։ Եվ եթե մենք կարողանանք հրաժարվել չարից, ավերիչից, սատանայից, մենք կվերագտնենք այն Աստվածային շնորը, որ մեզ տրված է, մանավանդ որպես հայ մարդիկ։ Հիմա մի բան էլ ասեմ ու անցնենք, ես չեմ ընդհատել քեզ։ Ես այս տարիների ընթացքում անընդհատ ասել եմ ձեզ, իրեններ, որ բացառիկ ազգ է հայ ազգը, որ Աստծո շնորը տրված է հային եւ այլն եւ այլն եւ այլն, եւ ասել եմ միշտ, որ այդ ստորակայության բարդույթը, թերակայության բարդույթը դուրս պետք է գա մեր մեջից եւ այլն, բայց մի ուրիշ վտանգ կա։ Այ երբ սկսենք հավատալ սրան, որ այո, մենք այս ազգն ենք, այս անգամ ուրիշ բան է տեղի ունենում, ասում ենք, վայ, դե որ մենք այդպես ենք, ուրեմն վերջացավ, էլ ինչ կա, հարց չկա, ու սկսում է արդեն այնտեղ կոպիտ ասած ժողովրդի ասած լոբբազությունը, մեծախոսությունը եւ այլն։ Խնդրելով աղաչում եմ ձեզ, աղաչելով խնդրում եմ ձեզ, իրողությունը այն է, որ մենք դրա արժանանալու խնդիր ունենք այսօր, արժանանալու այն բարիքին, որ մեզ տրված է, լույսին, որ մեզ տրված է, որովհետև մենք այսօր հեռանում ենք դրանից, արդեն եկել է ժամանակը դրա մասին մտածելու, թե ով ենք մենք, եթե մենք մեզ արդեն ճանաչում ենք, հույս ունեմ քչից շատից,
որ խոսվել է այսքան ժամանակ, ուրեմն հիմա խնդիր կա այդ ճանաչելուց հետո, ինչպես, ինչ որ մեզ տրված է ճանաչելուց հետո, ինչպես տեր կանգնել դրան, ինչպես տեր կանգնել դրան, ինչպես արդարացնել ինքներս մեզ կարողանալու համար արժանի լինել այդ առաքելությանը, որ մեզ տրված է, իսկ եթե առաքելությունը չես իրագործում, դու դարձյալ չարի մեջ ես։ Միանշանակ։ Ինչևէ, լավ, ես մի քիչ շատ դայլայլեցի այստեղ, գրգռացի չասելու համար, հիմա Սամվել ջան, մենք ուրեմն Խրոնոսի վրա կանգ առանք և շարունակենք այդ տեղից, դու ուզում էիր և ընտանիք և այլ նուղամ փոփել ու գալ հասնել դարձյալ այդ դեպքին սկզբին։ Ուրեմն ընտանական և ունենք 40 րոպե։ Բարի, բարի, եկա այսպիսի արտահայտություն չէ, Սիրելի Վարդան, որ բոլոր ճանապարհները տանում են հռոմ։ Ես կշարունակեի դրան հետևյալը, որ բացի մեկ ճանապարհ, որը տանում են դեպի Աստծո։ Այսինքն բոլոր ճանապարհները մարտեղեն են, բացի մեկը, որ Աստծուց է, և այդ տրամաբանության տեսանկյունից, որ դիտարկում ենք մարդ առարած ամբողջ արտաքին աշխարհի ազդեցության տակ է, թշնամին վնասում է, սիրած մարդը սիրելով է իր կամքը պարտադրում, թշնամին թշնամաբար, ամբողջ արտաքին աշխարհը անձին պարտադրում է իր կամքը, մեկը սիրաբար, մեկը տիրաբար, մեկը վնասելու, մեկը, և բոլոր այդ ազդեցության այդ սլակները ուղղված են դեպի անձը, մեկ սլակ կա, մեկ թել կա, որ դուրս է գալիս անձից դեպի Աստված։ Եթե այդ մեկ թելը պահվեց, բոլոր ազդեցությունների նկատմամբ որից է լուծում տրվում է, բավական այդ թելը կտրվեց դեպի Աստված, մարդը ծառայելու է այն ուժին, այն սլակին, այն ազդակին, որը ուժեղ է մնացյալից, սա շատ պարզ տրամաբանություն և շատ պարզ իրողություն։ Ուրեմն ժամանակ Աստծո պարագայի վրա բավականին խնդիրը լուրջ է, ըստ իս Վարդան ջան, և հատկապես հայերին եմ դիմում, մի հարազատներին ճակատագրով նույնն ենք, հայ լինելով հանդերձ արդեն, ընդհանուր խնդիր ունենք, բանը նրանում է, մեր տառապանքի պարագայի առումով ասում է ավետարանը, ում շատ է տվել, շատ է պահանջում է, տառապանքից բխեցվում է, որ այս ազգին, հայ ազգին կոնկրետ ավելի շատ մեծ բան է տվել, որովհետև երբ որ նայում ես քո տառապանքը, համեմատելու բան չի, դա արդեն հուշում է, որ բան կա տրված։ Ինչ է անում Սատանան, մեր նախորդ հեռուստաեթերի ժամանակ մենք հանգվեցինք նրան, որ մարդ արարածին մատուցած Աստծո կերպը, դա փողն էր, դրամատիրություն, հա, այդպես ասեցիր, հա, վերջին շրջանում, որից հետո մարդը մերժեց դա որպես արժեք, միակ արժեք, և եթե դրամը շոշափելի է, կարող է թեկուս պայմանական, բայց մարդացին, բայց շոշափելի, ապա Սատանան մոգոնեց հաջորդ Աստծուն, դա ժամանակն էր, և Խրոնոսը, որը և կա, և շոշափելի չէ, նյութային չի, բայց կա, չես կարում հաշվի չնստես հետը։ Ուրեմն, այսինքն մարդու նկատմամբ Աստծո կերպարներ ձևավորելու խնդրի մեջ Սատանան գնալով կատարելանում է, տեսում է, որ մարդը կատարելացավ ինքը իրեն, դուրս եկավ այդ ցեղի, չէ, մերժեց այդ մատուցած Աստծու, կեղծ Աստծու կերպը, չէ, Սատանան կատարելանում է իր կեղծիքների, բուրոգայդների պարագայ, և ժամանակ Աստծո հաջորդ, այս մեր օրյա գործընթացները հողագնդի վրա, որ կատարվում են, սա ընդհանուր նշված տեսանկյունից հետևյալն է, Արևմտյան քաղաքակրթությունը, որ խոնար կատարյալ ծառայելով Խրոնոս Աստծուն, ձեռք է բերել կատարյալ ձենքեր, չաստվածությանը ասենք, չաստվածությանը,
Սատանայի այդ մոգոնաց Աստծուն ձեռք է բերել ի վերջո ամենակատարյալ զենքերը, իհարկե քաղաքակրթության լուրջ էլեմենտները ձեռք բերել նաև, բայց այդ զենքերով պարտադրում է արևելքին, որը ահավոր պահպանողական է, ասում է, եկեք ծառայենք Քրոնոս ժամանակ Աստծուն, տեսեք մենք թե ձեռք ենք թռչում այսա հենա։ Արևելքը դիմանում է, ասում է, չէ, ես ուզում եմ իմ կերպը պահպանողական կերպը պահեմ, եւ այլ եւ այլ։ Երկու դեպքում էլ պատմական դիտարկումներ, երբ որ նայում ես, ասենք Քրոնոս Աստծո, ժամանակ Աստծո դիրույթ ոնց մղեր, չէ՞, Սատանան։ Եթե արևմտյան կոնկրետ ամերիկյան քաղաքակրթությունը հուշեց, պակիտես բեր ստեղծի տեխնոլոգիաներ, արագ մեքենաներ, հզորություններ, բան եւ աշխարհականը կլինի, աշխարհակալության մղեց, եւ մարդը գնաց դրան, մեկ էլ տեսա, որ ինքն է աշխարհի տերը, ապա եւ Սատանայի կողմից այդ մոդելը աշխատեց արևմտյան դեպքում, արևելքում, ասիական հատվածում, արյալում, չէ, այդտեղ շատ դժվար էր, որովհետեւ արևելքը արկածախնդիր չէ, արևելքը ահավոր պահպանողական է։ Ստեղ գործադրեց ուրիշ ժամանակ Քրոնոս Աստծո ծառայելու մոդել Սատանան, դա բոլշևիզմն էր, կոմունիստական գաղափարախոսությունը, իզմը, որը ի վերջո պլանային տնտեսություն է, այսինքն երամսյա պլաններ, հնգամսյա պլաններ, 3 տարվա պլաններ, 5 տարվա պլաններ, հնգամյակը 3 տարում կկատարվի, հնգամյակը 3 տարում, եւ ամեն մի ամսվա վերջում արտադրած ապրանք, որը ից է, չէ՞, սարկավորում, դա հաստատ անվորակ էր։ Արդեն Սովետ Միության քաղաքացին գիտեր, որ եթե նիշը կա, որ ամսվա վերջին արտադրվել, այդ թվալ առարկան սարկավորումը, դա պետք է, պետք է արդեն տարես դեն գցես, որովհետեւ մարդը պետք է ժամանակի իշխանության այդ մեջ տեղավորվեր, շտապեր, սխալներ թույլ տալ եւ այլ եւ այլ։ Ինչևէ, ժամանակը ցույց տվեց ընթացքը, եւ որ նաեւ այդ մոդելը փորձություն չբռնեց, եւ Սովետ Միություն կոչվածը իհարկե բոլշևիկյան գաղափարախոսությունը էապես անկվեց, դեռ շարունակվում է, շարունակվում է արկվելու, արկվել, եւ ի վերջո գնալու է օղագնդի վրա, այս որպես իզմ։ Բայց հիմա հետաքրքիրը նաև, որ ժամանակի երկու մոդելները արճակատման են հանվել Սատանայի կողմից, մեկ ծայրահեղության, մյուս ծայրահեղությանն է, ասենք, վնասում այդ կերպ։ Բայց Սատանան գիտի, որ նաև սա չէ սահմանը իշխանություն ունենալու մարդու վրա, նախապատրաստել է վերջի իր հնարքը, դա նա է, որ ինքը հանդես է գալու որպես Աստված, դա ամենավերջին ամենակատարյալ փորձությունն է լինելու։ Եվ ինչ է ստացվում, Սատանան նախապատրաստում է իր դրսևորման պայմաններն է նախապատրաստում, ինքը գերագույն դրսևորման, գերագույն հանդես է գալու, հրաշքներ է գործելու եւ մարդիկ հավատալու են, որովհետեւ մարդ առարծը դեռ պատրաստ չէ, գոնե Աստծո ճանաչման այգուբինի ծանոթ չէ, ասենք, ոչ թե այդպես, մեծամասնորեն։ Եվ պատմական գործընթացները Սատանայի հաղթանակների սկզբունքը, որի մասին ասեցիր, ես կուզեի, որ ուշադրություն հրավիրեն մեր հայերիս, հատկապես որոնք այդ լեզուն են կրում, այդ գաղտնիքները կամ էր լեզվի մեջ ճանաչողության առումով, բախտավոր ենք այդ առումով։ Ինչ կատարեց Սատանան, կրկնեմ քո ասածը, երբեք ավելորդ չէ, Վարդան, եթե Աստված ամեն կերպ բացահայտում է իրեն, ապա Սատանան համոզել է բոլորին, որ ինքը գոյություն չունի, մեծագույն նվաճումներից մեկն է, մարդը կորցրել է զգոնություն այդ երևույթի նկատմամբ, քո ասած ավելիջ ուժի նկատմամբ կորցրել է զգոնությունը։ Եվ երկրորդ մեծագույն դավաճանությունը եւ դժոխային միջոց, որին դիմել են, նա է, որ ասում է, մարդկանց ասել է, որ ասում է, որ 10 պատվիրանների առաջի պատվիրանը, որը հավատա եւ պաշտիր միայն մեկ Աստծո, այլ աստվածներ չունենաս, ինքը մարդկանց ասել է, որ այդ Աստված կա, դե ձեր կում այդ Աստվածը կա, այդ միակ Աստվածը,
հլա բերեք գտնեք այդ միակ Աստծո։ Եվ բոլորին մղել է, հազարամյակներ փնտրում են այդ միակ Աստծո։ Մահմեդականության տեսքով, ասենք հուդայականության տեսքով, բոլոր իզմերի տեսքով, նույն կաթոլիկ տեսքով ասենք, նույն քրիստոնեական տրոհումների առումով ասենք այդ, եւ այսինքն խապել է։ Չի մերժում, հաստատելու եւ կատարել է մեկ բան, ահավոր է, կատարյալ է, երբ որ հստակ թշնամի կա, ահավոր է, երբ որ ճշմարտանման բան կա կողքը, բայց ճշմարիտ չէ։ Այսինքն չի ժխտում, ասում է կա, բայց գնա փնտրի դրա։ Եվ քո նշած է այդ հրաշք ուղղությամ Բարթուղեմեոս, Թադեոս, Արաքյալներով, հայ ազգի սպերած, արաքելական ուղղության աստվածային սկզբունքների մասին է, Ոսկե և հաստատում է աշխարհի կարօրյա մտածողության պարզապես, որ Աստված տեզերքում ամեն տեղ է, նաև քո մեջ է, բացահայտիր քո մեջ ներսը տրված Աստծո։ Եվ աշխարհը ամեն ինչ անում է, որ մեր դավանաբանական ուղղությունը մենք փոխենք, որովհետև Սատանան գիտի, որ բավական է Աստծուն այդտեղ փնտրես, չէ՞, այդ ճանապարհին կառուցում է քեզ կառավարման խաղ, որևից է, ասենք մահմեդականության առանցքային սկզբունքներից մեկն է, որ Ալլահը, Աստված ինչ-որ մի տեղ է, ոչ ոք իրավունք չունի քո և Աստծո միջև միջնորդ լինելու։ Բացի Մուհամմեդից, միակ առաքյալը։ Եվ ինչ ստացվում, այսինքն ստացվում է, որ բանի, եւ իր քրիստոնյա մնացյալ ուղություններով ասում է Աստված մի տեղ է, եւ այսինչ անձը քո միջնորդն է, եւ այլն, այսքան։ Այսինքն խաղը կառուցված է հետևյալ սկզբունքի վրա, որ այս տեզերքում ինչ-որ մի տեղ հրաշք կա, բերեք այս տեզերքի այն հրաշքը գտնենք, երբ որ յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր մարդ այիմաց նստած դիտում, սրություն, սիրում, ատում, ապրում են, ամեն մի անձ հրաշք է, ամեն մի անձ տեզերք է, ամեն մի մարդ, հատկապես հայախոս մարդ մի ահռելի աստվածային կերպ է, արդյոք չէ։ Եվ հրաշքը այլ տեղ փնտրել չի կարելի, դա այդտեղ հենց խաբերություն է։ Հրաշք, քանի որ դա ամենուր է, նաև հրաշք ամենուր է, ոչ թե չկա, ամենուր է, նաև դու ես, նաև քո մեջ կողքն է, եւ եւ արարի ճուժն է, եւ միանշանակ, ուրեմն այստեղից եզրակացություն, քանի միշտ ասում ենք Աստված արարիչն է, եւ դու մասնիկն ես դրա, քանի որ քեզ տրված է մասնիկ դրանից, եւ յուրաքանչյուրիս մեջ կա մասնիկը դրա, մենք Աստվածներ չենք, բայց մեր աստվածային մասնիկը կա մեր մեջ, հետևաբար աստվածային կրակը կա մեր մեջ, եւ պետք է փնտրել մեր մեջ Աստծուն, այսինքն բարին, այսինքն արարիչը։ Երբ մարդը ոտք է դնում ավերման ճանապարհին, այդ ավերումը կլինի բոլոր հանգամանք, ինչպես ուզում է լինել, դա պատերազմ է, դա ավերում է մարդու, ընտանիքի, երկրի, պետության որևէ ավերման գործընթաց, դա չարից է գալիս, դա չար ուժն է։ Միանշանակ, Վարդան ջան, դավանաբանական տարբերությունը դա սոսկ, ասենք կոսմետիկ ձևական բան չէ, դա սկզբունքային, այդ դավանաբանական նման մտածողությունից չէ, ձևավորվում է մարդը, մարդու կատարելությունը կախված է, կապված է նրանից, թե ինչ կերպես, ինչ կարգի աշխարհայացք ունես, դրա վրա կառուցում է հանճարը, դրա վրա կառուցում է աշխարհի մարդակերպը, ներոնը, մարդակերպը, դրանք հետևանք են այդ ամբողջը։ Եվ շատ կարևոր բան մեջբերումներ արեցիր, որոնք իրոք շատ մտահոգիչ ու կարևոր են, եւ ինչի մասին է խոսքը, առօրյա դիտարկումներում այդ գործող ուժեր չար ու բարի կամ թե չկա։ Նա խոսենք մարդու առանձնահատկության մասին ըստ թագնագրային համակարգի, ըստ իմաստասիրության, ըստ հրաշք մեր Մեսրոպյան Այբենի։ Բանը նրանում է, որ Աստված մարդուն տվել է երեք վիճակ, դա մարմինն է, դա միտքն է և հոգին։ Մարդու միտքը ձևավորում է արտաքին աշխարհը, մարդու մարմինը արտաքին աշխարհին է, արևակը ջերմացնում է, ցուրտը մսրացնում է, եւ այլ, շունը կծում է մարմինը, թե հոգին Աստծուն է,
Ինչ է հոգի, հայերս շատ հետաքրքիր են այդ պարագայում, օրինակ հիմա ասում ենք երկու հոգով նստած զրուցում ենք, մի հայ մարդը, հայ մարդկանց հաշվում է հոգու քանակով, մարմնի անձի անադի քանակով չէ, հոգու, ասում ենք ընկեր այս մեքենայի մեջ 5 հոգի կտեղավորվի թե չէ, թե հոգին այդ որ չափի մեջը չես բանա, բայց հայը գիտի որ 5 հոգու մասին է, 5 հոգի ընդ պետք է տեղավորվի, պետք է տեղավորվի, եւ ասում ենք հոգին տվեց, հոգին ավանդեց արտահայտությունները, ում տվեց, ինչը տվեց, չենք ասում միտքը տվեց, մարմինը տվեց, հոգին, հոգին Աստծուն է, հոգին Աստծուն է, ինչ է հոգին, առօրյա մտածողության, բանից պարզվում է, որ Աստված բնակեցնելով հողագունդը իր սեփական տարածքները ստեղծեց, դրանք մարդկային հոգիներն են, մարդկային հոգին դա տարածք է, դա կետ չի, դա տարածք է, եւ Աստծո մենաշնորհն է մտնել այդ տարածք եւ լսել, երկխոսել, իմանալ այնտեղ ինչ է եւ բան ասել եւ բան դնել այդ հոգու մեջ, սատանային արգելված է այդ հոգու մեջ մտնել, որպեսզի սատանան իմանա այդ Աստծո տիրույթում ինչ է կատարվում, որպեսզի դրա հանդեպ հակատարծություն ունենա, չէ, ինքը ցավացնում է մարմինը, ցավացնում է միտքը, չարացնում է միտքը, հենց չարացնել բան ես ասում, հենց խոսք ասեցիր, լսում է, թե ինչ ասեցիր, հենց լսեց, հենց որ լսեց, չէ, երբ որ լսեց, դրա, եթե դրա ասվածը հոգու մեջ դրված է կառուցողական բան, լավ բան, իսկ լավ բան նշանակում է բացահայտել Աստծուն և բացահայտել սատանայի որոգայթները, լավ բանը դա է նշանակում, մի անգամից խանգարում է, մարդկության պատմության ընթացքում ոչ մի ասված լավ բան չի իրականացվել, դրա համար ասում մի նավսի, մի ասված սկզբից, ասում են ասում մայրը իր երեխու հանդեպ ասում է աչքս կպչում էր, վնասում եմ, որ հենց ասում եմ ես ինչ գնդլ, ես ինչ լավ նաժ երեխեն հիվանդանում է, այն քեզ բան առօրյա ասենք մարդիկ դիտեն, խոսք ունենք ասում ենք սատանայի ականջը խուլ, նոր ասում ենք ես բան, ունենք առօրյա ասենք գնում են մեկը տկարա, չէ, հարևանից մեկ գնում են տեսության, դուրս գալուց աղջի, աղջի ասենք բարբարներով, ասենք բարբարներով դիտել են մարդիկ, օրինակ աղջի աղջի ասում են սատանի ականջը խուլ, ես հիվանդը լավանում է, այսինքն ժողովուրդը առօրյա կացուտը կենսը բանը ապրելակերպի մեջ ճանաչել է, որ կա ինչ-որ մի ուժ, բավական է լավ բան կամենաս, քանդում ավերում է դուժը, երբ որ դիտարկում ես ազգերը, պատմությունները, քաղաքակրթությունը, խմբային ստեղծագործություն չի եղել, խմբային կատարում եղել է, ստեղծագործություն չի եղել, անհատները, մի Վարդան, մի Սամվել, մի չգիտեմ ովսեց, անհատ, ինչու, բավական է երկու հոգը որոշենք, որ ես լավ բանն ենք անել եւ ասենք եւ այդ գործ այդ լավ բան անելիքը վերանվի խոսքի տիրույթում, ինքը լսում է, լսեց, միանգամից խանգարում է, հասկանալի բոլոր միջոցները եւ ընդհակառակը, իդեպ երբ որ նայում ես պատմության մեջ, չէ, ինչքան արարող հանց կա, անընդհատ կրնկի տակ ա եղել, իր մեռնելուց հետո փառավորել են իրեն, որովհետև բաները արել, որ անվիրաճարովից են, եւ նույն սատանան փաստի առաջ է կանգնել, հայտնվել, եւ ընդհակառակը, երբ որ հանցագործություններն ես դիտարկում Վարդան, բանի խմբային, խմբակային կազմակերպված հանցագործությունները, սարսափելի զարգացում է ապրել, սարսափելի, բավական է 5 հոգով որոշել 6-րդին պատժեն, ամիջապես բոլոր նարությունները, միջոցները տարում, մայդ արգիր միտքի իսկապես, և շատ կարևոր է իմ տեսանկյունից, ամենակ ազմակերված հանցավոր կազմավորումը դրանք պետություններն է, ամենակ կատարյալ համակարգը կազմակերված խմբերի թիմերի արմով, ոչ թե պետականորեն ապրելը ավելորդ է, պարզապես
այն տեսակ պետական կառավարման մոդելներ, որ եղել են, առայժմ փոքրիկ շեղում անեմ, այստեղ այսինքն լրացում։ Պետությունը հանցավոր, հանցագործ միավոր է կատարյալ, եթե հեռացած է Աստծուց։ Եվ այստեղ բանջունիները, մեր բանջունիները, երբ լսում են եվրոպացի կամ չգիտեմ ինչ սատանաներին, գալիս են եզրակացության, որ պետք է եկեղեցին բաժանված լինի պետությունից։ Բավոս։ Եթե եղբայր, եթե իմ նախապապերը, իմ թագավորը ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն, երդում տվեց, չէ՞։ Երդում տվեց։ Ուրեմն մենք այդ երդումն ենք խախտում առաջին հերթին, մեր պապերի երդումը, հեռանալով մեր եկեղեցուց պաստորեն, ինչեւ որ Եվրոպան ասում է, պետություն եւ եկեղեցին պետք է բաժանված լինեն։ Մինչեւ, միջդեռ եկեղեցին դա պետության բարոյականությունն է։ Ուրեմն դու բարոյականությունից զրկիր այդ պետությունը եւ դարձու դրան չարիք, եւ դարձու այդ հանցագործ միավորը։ Եւ սա հորդորը հետեւյալն է, սիրելիներ, խոսքը ոչ թե այն մասին, որ պետություն, որևէ պետություն ինքը չարիքի կազմակերպված գործիք է, ոչ, Աստուծո հեռացած պետությունն է, անկատար պետություն, անկատար պետություն է։ Իսկ այսօր դա է կարուսում, այսօր դա է կարուսում։ Ես խորհրդարանի բանն էի լսում հեռուստատեսությամբ, մեկը հարց տվեց, որ հայ առաքելական եկեղեցու մասին այստեղ շատ բան է գրված, որ պատմական կարևոր նշանակություն է ունեցել, եւ հետո ինչ, բա այսօր, բա գիտեք, այսօր այդպես որոշակի չեք կարող ասել, որովհետեւ դա Եվրոպան բան լսում են մեզ, բա այ քես բան չարը լսում է, շատ իրեր է, երևի դրա մեջ էլ խոսք կա, դրա մեջ էլ իմաստ կա, իմաստ կա, եւ իսկապես գուցե պետք չի ասել ու խոսել այդ մասին, թե պարզապես դնել մեջ ու գնա ցարի բացահայտման սովորաբար ոնց է մարդու գործելակերպ, երբ որ նայում ես հողագնդի վրա, չէ՞, հազարամյակի հետաքրքիր ընթացք ունի, բոլորը գնում են յուրովի Աստծուն բացահայտելու, այ ցավը տային դու կաս, դու արդեն բացահայտ ինքդ քո լինելով արդեն Աստված կա, արդեն Աստված կա, սատանը որոգայտներից մեկն է, դա է, բերեք գնանք բացահայտենք Աստծուն, հարկավոր է միայն փառաբան է, ուրիշ վերաբերում Աստծո նկատմամբ պետք չի գոյություն, հարկավոր է կատարյալ առարչագործության նկատմամբ բերած խեղումները բացահայտել, բացահայտել դրանով իսկ սատանայի միջամտությունները, սատանային հարկավոր բացահայտել, ոչ թե Աստծուն։ Ուրեմն մի այստեղ ամփոփում, այն բոլոր շեղումները, որ մենք որպես ազգ կամ որպես անհատ, բայց եթե խոսքը այս ազգի մասին է, այն բոլոր շեղումները, որ մենք կատարել ենք մեզ տրված աստվածային լույսից, մեզ տարել են փաստորեն Աստծո ժխտմանը, միանշանը սխալ ճանապարհով, սխալ ճանապարհով, միանշանը։ Եվ զրույցի մեջ ասենք այն մոտեցում կար մեր նախազրույցի, որ Աստված լեզուների բաժան է, չէ՞, որպեսզի իրար չհասկանան, այս կերպ է ձևակերպումները, բայց Աստված լեզուների բաժան է, բազում լեզուներ տվեց, ոչ թե որպեսզի իրար չհասկանան, ինքը այնտեղ ասում է, չէ՞, Բաբելոնի պարագայում, որ որպեսզի իրար չհասկանան եւ Աստծու դեմ չգնան։ Աստված նկատի ունի, Աստվածաշունչը նկատի ունի, որ լեզուները բաժանես, որպեսզի Աստծո գործերը չտեսնեն եւ չմիջամտեն տեզերքի կառավարման։ Նույն սկզբունքով ինչ որ ասում է, իրա։ Նույն միանշանակ։ Եվ պահ տվեց իր լեզուն հայկական լեռնաշխարհում, հայկ նահապետի միջոցով, որը բերեց լեզուն, վերադարձրեց իր լեռնաշխարհը։ Միանշանակ։ Բարձր ջան, միանշանակ, որովհետեւ շատ հետաքրքիր է աբգար թագավոր, թագավորով նոր ասեցի, թագավորի կարևորումը, որ առանց տեսնելու հավատաց, ասում է, չէ՞, Երանի նրան ու չտեսա, բայց հավատաց, ԱԲԳԱՌ, միայն անունը թագավորի, ասում է, առաջի 3 տարերի առաջարկության վերծանի ԱԲԳ առաջիչ բովանդակ գոյության արարում եղավ ԱԲԳԱՌ, եղավ ԱԲԳԱՌ, նայեմ, այսինքն հայ ազգին տրված է վերադարձ դեպի առաջային ճանաչումը եւ առաջային գործունեությունը, աստվածային ճանաչումը տրված է մեր ազգին, իդեմս մեր լեզվի, բայց չէ, ներողություն, առաջիչ բովանդակ գոյության
Արարիչ ռոպեի ցանկալի։ Արարիչ չէ, արը այս պարագային ռոպեի իմաստ ունի, չէ՞ ժամ ռոպեի։ Միանշանակ։ Այսինքն այդ պահի համար է խոսքը գնում։ Միանշանակ, ռոպեն, որովհետև ժամ շատ կարևոր է, կարևոր է թագնագրային օրինակներ վերեմ, հաստատով քո ասածը, նախ ասվեց, որ ժամանակի միավորը Աստծո կողմից տրված դա ռոպեն է, եւ երկրորդ ժամանակային միավորը Ալբենի թագնագրային համակարգում դա 10-րդ տարն է, ժն ժամանակած, բազմաժամանակություն է կոչում ժամանակ, եւ 32-րդ տարը, որը կոչվում է ռոպե, բազմաժամանակություն եւ ռոպե, այսինքն Աստծո կողմից դրված ժամանակային միավորի ընթացք եւ մարդու կողմից կամ ընդհանրապես ամեն ինչի կողմից ստեղծված ժամանակային միավորն է։ Շատ հետաքրքիր է, որ մեկ օրը ունի 1441 րոպե, որի մասին ասվել չէ, 1441 թվականին կաթողիկոսի նստավայրը Կիլիկիայից տեղափոխվեց Էջմիածին, այսինքն պատմական իրադարձություն կատարվեց։ 1441 թիվը, հիմա Իրաքի դեմ պատերազմի այդ բանի որոշումը ինչ էր կոչվում, այդ ռեզոլյուցիան, հա, ռեզոլյուցիան 1441 համար է կրում, նայեմ ես վարդը, այսինքն լուրջ պատմական աստվածային իրադարձությունների բեկումնային ման է կատարվում հիմա։ Դրանում չեմ կասկածում, որ լուրջ բեկումնային պրոցես է սկսել, միանշանակ, որի մասին ես բավական ժամանակ միշտ ասել խոսել եմ, եւ չգիտեմ, ես ապշելու եմ, ես կան զուգություն է, բաներ չի լինում, ածատնեմ, եւ ասենք մեր աստղը, որ արեգակն է, չէ, այդ անդրել նույն թիվն է օգտագործվում, ուրեմն մեկ միավոր հելիում տրող ու մի առաջանում է 4 միավոր ջրածին, եւ 4 միավոր ջրածին միանում առաջանում է 1 միավոր հելիում, 1441, եւ ինչ է ստացվում, 14-ը եւ 40-ից 1-ը, այսինքն երկու, սա խորքային թագնագրային իմաստով լուրջ խորհուրդներ ունի, որի մասին մի քիչ ժամանակի խնդիր կա զրուցելու առումով, ժամանակ կատեգորիային վերաբերյալ, ինչու ար, որ ասեցիր, չէ, Արարիչ ռոպեի ցանկալի է կոչում արը, ԱԲԳ ար, առաջին թագավորի, որը քրիստոնեությունը ընդունեց հավատած չտեսնելով, ԱԲԳԱՐ, Արարիչ ռոպեի ցանկալի, աստվածային այդ ռոպեի միավորի առաջագործության ճանաչումը ցանկալիորեն ճանաչումն էր տրված հայոց թագավորով, անկախ տեսնելու, տեսա, որ Աստված իջի դեմ գործ անում ողագնդի, ոչ միայն տեսա, զգաց, ապրեց դրանով, հաստատեց, եւ նաեւ այն խորության, որ հավատալով առողջացավ ինքը, եւ ասենք դժոխք, դրախ բարեր ունեմ, չէ, մեր ենք ալմամ, դժոխքը դա դժոխք է, դրախտը դրախտն է, դժը եւ դժը, նայեմ ես, դատավոր ժամանակած, դատավոր ժոպեի, մի դեպքում բազմաժամանակության մեջ է, քո էությունը դրսևորում գնահատականը, դատ կայացում, դա դժոխքն է, հենց, մեկ էլ դժախտն է, երբ որ աստվածային ժամանակային միավորի նկատմամբ է դատը կայացվում, ինչքանով է ստույգ ընթանում, լեզվի մեջ դրված են բոլոր կոդերը, ամբողջ է ճանաչում է, իմաստասիրություն ամբողջովին դրված է, ամբողջովին դրված է։ Անցնենք ուրեմն հաջորդ թեմային, հաջորդ նյութին, ուրեմն ժամանակը, եթե հերիքի շատ կարևոր է, 12-10 րոպե, ուրեմն 10 րոպե, փորձենք տեղավորվենք, սա սկիզբ կլինի, ի վերջ եւ սկիզբ նոր մտածողության, նոր երկխոսության, որովհետեւ բաներ կա, որ ուրախությամբ հարկավոր է կիսվել, ճանաչումներ, որոնք առանցքային են, որոշիչ են։ Ունեք 10 րոպե, ինչ ես մտածում ընտանիքի մասին, ինձ համար շատ կարևոր նյութ է, որովհետև կարևոր է, և ինձ հետաքրքիր է քո մտածողությունը իսկապես։ Ընտանիքը։ Այս ասպեկտի մեջ, այս մտածողության մեջ։ Ուրեմն, իրավական հարթության մեջ տարբեր մոտեցումներ կա, օրինակ եվրոպական քաղաքացական օրենսդրությունը, ունենք 10 րոպե ընդամենը, ապացուցեմ, տեղավորվեմ, հա, այնտեղ ուրեմն չափահասությունից հետո նոր դառնում ես քանձի տերը ամերիկյան իրավական հարթությունում,
Այնտեղ մարդը ծնված օրից իրեն տեր է ոչ թե ծնողները, այլ պետությունը, հասարակությունը, այսքան իրավական քիչ տարբեր մոտեցումներ է։ Ընտանիքի դերը ամերիկան հասարակարգում այդ հանված է, թուլացված է եւ այդ դրված է դերը դերակատարում հասարակպետությանը։ Ինչ է ստացվում։ Արդյունքում ստացվում են տարբեր հայացակարգեր, տարբեր աշխարհընկալումներ եւ արժեկային տարբեր համակարգեր։ Ինչ է ասում ավետարանը եւ ինչ ասում հայ ազգի պատմական հազարամյա կենսապորձով եւ որն է որտեղ է ճշմարտությունը եւ ինչով է հիմնավորվում դա։ Ուրեմն Ադամից ստեղծեց կնոջը Աստված, չէ՞։ Եվ կնոջը Պողոս Առաքել թղթերում ասում է՝ տղամարդը կնոջ տերն է, չի ասում գլուխը, ընկերը, տերը։ Եվ նախորդ զրույցի տրամաբանությամբ Աստված սահմանել իր տարածքները, դրանք մարդկային հոգիներն են։ Տղամարդուն տվել է մեկ բան, մեկ հոգի, իր տարածքը սեփական։ Կնոջը երկու բան է տվել։ Տվել է մայրատուն առարչագործության հատված մի հատ տարածք։ Մայրատանը երեխայի առարվում, նոր մարդ է առարվում, որին իրավունք չունի ոչ ոք միջամտելու։ Անգամ կինը, որ ասենք մայրացած է, ինքը ակամա ենթարկվում է այդ առարչագործությանը, ենթարկվում է ուղղակի։ Եվ կնոջը, որպես կին ապրելու, տրված է երկրորդ տարածքը, դա կին մարդ լինելու հատկանիշն է, այդ հոգեղեն տարածքը, որպեսի կինը չմեծամտանա, որովհետև ինքը տեզերքում կատարում է ամենամեծ բանը, հողի ջրը ստեղծում է մարդ։ Աստվածային գործ է կատարում։ Աստվածային գործ, ուրիշ բան չէ։ Մարդկությունը ինչ էլ անի, ավելի կատարել բան չի կարողանալու անի, քան մարդ ստեղծել հողի ջրից։ Որպեսի կին մարդը մայրության այդ տարածքի վրա իշխանություն չունենա, կնոջ ասում է, կնոջ գեղեցկությունը իր խոնարհության մեջ է, անձի, կին մարդու։ Բավականի կին անհատականությունը հզոր լինի, սկսի իշխել այդ մայրական պարագայի վրա, արդյունքում ստացվում է, որ օրինակ բերեմ, ընթացքը ցույց կտա։ Ինչի համար է այս ենթակայության պարագան եւ այս գործընթացների իրավական հարաբերությունների համակարգը ինչի համար է տրված։ Ուրեմն կնոջ ասում է, քո տղամարդը, քո ամուսինը, քո տերն է։ Երբ որ աշխարհ է գալիս մարդը, նոր մարդը, չէ՞, իրեն ոչ մի կերպ չես հասկացնի, չես համոզի, որ իր Աստվածը մայրը չէ։ Բացառվում է։ Ինքը հիշում է ամեն օր, ամեն ակնթար, բջիջ-բջիջ հավաքելով, հողի ջրից իր մայրը, իր Աստվածը մարդ դարձրեց ու ասեց ապրի։ Բայց Աստծո խնդիրն է ամեն մի արարված տանել դեպի իրեն, դեպի կատարելություն։ Երբ որ կին աշխարհ է բերում նոր մարդու, այս երեխին իր մոր, իր մայր Աստծուց, իր Աստծուց կաթ ուտելով կրծքի, չէ՞, աչքեր աշխարհին նայում իր Աստծուց, Աստծուց կերակրվման, մեկին նայում է, կողքը մեկը կա, այս իր մայր Աստծուցը նրան ասում է տերին, օհո, կամաց, կամաց մայր Աստծուց դուրս է գալիս, գնում են դեպի հայրը։ Մի օր էլ պարզում է, որ իր հայրը այն շատ տղամարդկանցից է, որի շատ կան, հորից, ընտանիքի հորից դուրս է գալիս և գնում է հայր Աստծուն փնտրելու։ Հիմա առօրյա կյանքում մեր դիտարկենք ինչ է կատարվում։ Բայց մենք ասենք փնտրելու հարց չունի Աստծուն, իր մեջ է։ Այդ իմաստ ճանաչողության տիրույթում, ճանաչողը ինքը իր ներսում պետք է փնտրի, ճանաչելով, չէ՞, իհարկե։ Ինչ է ստացվում։ Չէ, այդ դեպքում, այդ պարագայում, եթե մայրն Աստված, չէ՞, իր ներսում մորով է լցնում, եթե հայրն Աստված, հորով է լցնում, հայրը, խնդիրը այստեղ է, իմանայիր, կա ասում ենք հայր Աստված, ասում ենք մայր հող, մայրը ծննդատունն է, միանշանակ, հողն է, հողն է, սերմը, արական սկզբունքը, Աստված է, Աստվածային ոգին է, Աստծուց է, Աստծուց է,
Հիմա մայրատունը առանց սերմի հող է, չի ծննդաբերվում, ուրեմն աստուծո տրված սերմը փոխանցվում է մորը, որը ստեղծում է մարդ, որը ապրում է այդ տիրույթում, որից հետո գտնելով հորը, հոր միջոցով գնում է աստծուն, այսինքն ճանաչում է աստծուն իր հոր միջոցով, հայրապաշտության ճանապարհով, միանշանակ, սա ինչու է կարևոր, ինչու մտածում ես, որ շատ կարևոր է, որովհետև դες հիմական սերունդների, ասում են սերունդների հակասություն, հայր եւ որդու հակասություն, այս վերջերս է մոդա դարձել, իրականության մեջ դա սրիկայություն է, դա փչացնում են այս ազգին, միանշանակ պաշտում, որովհետև եթե հորը չի պաշտում որդին, նա աստված էլ չի կարող պաշտել, միանշանակ միակ ճանապարհը դա է, հիմա շարունակությունը սրա, ինչու է սա այսպես տեղի ունենում, պատճառը ինչ է սրա, սա իրի չարուժն է քանդում այս գործը, ուրեմն ինչ է կատարում, մեր աշխարհիկ մտածողությամբ տեսնենք ինչ է կատարում, եթե այդ նշված համակարգը խաթարված է, եթե մայրը հզոր է, չեն այդ անհատականություն, մայրը աստվածային է ինքսինքյան, այդ առումով չէ, առունը պահված որպես մարդ, այսինքն ամուսնու պահում է ենթակայական պարագայով, չէ, այս իրենից առարված է մարդը, նոր մարդը, մայրապաշտությունից ենկոմ չի կարում գնա, չի կարողանում ազատագրվի, աստծո ճանապարհը չի գտնում, առաջանում է մայրապաշտություն, որը կոչվում է մած էրիալիզմ, մած մայրապաշտություն, գիտենք ասկեր, որոնք հենց մայրապաշտ են, մատերիալիզմ, որը մատ արմատ, մած մայրա արմատ, հա նույն բանն է, դարձյալ կրկնում եմ քեզ, քանի որ ասում եք մայր հող, նույն բանն է, մատերիալ սկզբունքն է, մած է, ինչ է, նորություն չի, ամբողջ պատմության ընթացքում արական սկզբունքը, հոգին, հոգևորը եղել է արական սկզբունք, մատերիալը եղել է եգական սկզբունք, միանշանակ մարդկության սկզբից սկսած, այս կա չեն թողած այս ձեր, միանշանակ եւ մատերիալից բառից դրանից էլ գալիս է պաստորը, միանշանակ մայ բաղոնց է, իդեալականը նա է աստվածայինը, երբ որ մայրը կարողանում է իրենից ազատագրել իր արարած իրենով արարվածին եւ տնօրինում է ոչ թե որպես սեփական, այլ որպես աստծո առաջարկություն, իդեալական նաև որ հորը մորից դուրս գալով, մորը սիրելով, հարգելով, պաշտելով դուրս է գալիս հորը, հորից գնում է դեպի աստծոն, իրական ճշմարիտ ճանապարհը սա է, եւ կենաց ծառը ամբողջ այս գործընթացներն են, հետեւաբար ընտանիքը աստվածային սրբություն է եւ աստվածային առաջարկության գործարան է, որը պետք է նախասահմանված տրամաբանությամբ եւ իրավունքների հարաբերությամբ գործի, եթե դա խաթարվում է, կատարվում է այն, ինչ հողագնդի վրա կատարվում է հիմա եւ մինչ այսօր, բարի, դա պետք է որ այդպես լինի, բարի, ամփոփենք երկու խոսքով, խնդրում եմ մեր ինքը դարա, որովհետեւ եթե ես հիմա խոսեցի դրանով կվերջանա, դու ասա ամփոփիր սա, ուրեմն սիրելի բարեկամներ, հայեր, հայ մարդ, նախ եւ առաջ դրված է մեր իսկ ճշմարիտ ճանապարհ գտնելու, բռնելու եւ վերադարձի ճանապարհը դեպի ճանաչողական դրախտ Եդեմ, որն է հայոց լեզուն, հայոց խոսքը, մեր խնդիրն է վերականգնել արմատական աստվածային հայերենը, դրա մեջ գտնել, բացահայտել ճշմարիտը եւ ճշմարտանմանի ճշմարիտը տարբերել, մաքրել մարդ աստված հարաբերությունների այդ ամբողջ սրբարանը եւ հայոց սրբարանում դնել մեկ բան, դա հայոց խոսքն է, լեզուն է, որը աստծո խոսքն է, եւ ավետարանում նշված է, որ հայ ազգը ընտրյալ է եւ արժանի լինենք եւ կարողանանք ոգու կորով ուժ գտնենք եւ թոտապենք այն կեղծիքները, պայմանականությունը, որը աստծո չեն ձերբերովի են, որքան չան, եւ աստված դա այդ իմացական դրախտում հայտնվենք, մի օր էլ նստենք դեմ դիմաց, կենթանի խոսք ասենք, զրուցենք, ուրախանանք եւ զարմանանք այս հրաշքով, որը կոչվում է կյանք, եւ ավելացնեմ, որ վերջին հիթի վերաբերյալ տան սիրելի հայ մայրեր, պահպանեք ձեր ընտանիքները, մի քանդեք ընտանիքը, ընդհանրապես քանդիչը, ավերիչը չարն է, բարին արարիչն է, ուրեմն արարելով սերունդ կարողացեք ճանապարհը ցույց տալ նրանց դեպի աստված, որ գնում է ձեր ամուսինների միջոցով, հոր միջոցով, սա շատ կարևոր է։
սրա հետևանքները սարսափելի են լինելու, եթե շարունակվի այսպես։ Ինչևէ, ամենայն բարի քեզ, եղբայր, շնորհակալ եմ այսօրվա նմանապես և ընդհանրապես 4 հաղորդման համար և այն բարեկամության համար, որ մենք անում ենք, և ձեզ սիրելիներ ասեմ, որ մի առիթով դարձյալ կանդրադառնանք, կզրուցենք Պարոն Բեկտաշյանի հետ, որ շատ սքանչելի մի անձնավորություն է, և ուրախ եմ, որ ձեզ հետ ծանոթացա եղբայր պատվական։ Ամենայն բարիք սիրելիներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ամենայն բարիք։